սիրելիներս բարիօր։ Շատ արագ կարճ հակիրճ տեսանյութ եմ ներկայացնում, որտեղ պատրաստում եմ շատ համեղ նախուտեստ՝ տապակած սմբուկով։ Նախապես տապակել եմ սմբուկները, տեսանյութը հղումով ես կտեղադրեմ մեկնաբանությունների բաժնում, որպեսզի տեսնեք ինչպես եմ պատրաստում ջեռոցում։ Ես սովորաբար տապակում եմ ջեռոցում։ Ահա տեսակ պոմիդորները կտրատեցի շրջանաձև եւ արդեն տապակած սմբուկի վրա տեղադրում եմ մաններ կտրատած սխտոր եւ վրան հիմա կշարեմ հերթով պոմիդորները, որից հետո նորից սխտոր եմ դնում պոմիդորների վրա եւ մի փոքր խնձորի քացախ, փոքր ահա թեյի գդալիկով մի քիչ կավելացնեմ, ցողում եմ, կարելի ասել ցողում եմ, ահա, եւ այս գեղեցկությունը ես կզարդարեմ թարմ մաղադանոսով։ Այսօր այսքանը, սիրելիներ, եթե հավանեցիք տեսանյութը, կարող եք սեղմել լայք, բաժանորդագրվեք ալիքիս եւ եղեք իմ հավատարիմ հետևորդը։ Սիրելիներ, ուզում եմ ներկայացնել մի շատ համեղ խոհարարական ալիք, որի հղումը ես կտեղադրեմ նորից իմ մեկնաբանությունների բաժնում։ Աննայի ալիքն է, որը շատ գունեղ եւ համեղ ալիք է, եւ հաստատեմ դիտելուց հետո անպայման կգնաք եւ կբաժանորդագրվեք Աննայի ալիքին։ Հետևեք Աննային եւ պատրաստեք իր համեղ բաղադրատոմսերով։ Ես այսօր այսքանը ձեզ հրաժեշտ եմ տալիս, ուզեմ մաղթել, որ առողջ լինեք, առողջ սնվեք եւ երկար ապրեք։ Եվ մի մոռացեք տեսանյութերս դիտեք մինչև վերջ։ Ցտեսություն։